Zatvele cosmetologiei amena care vor khntirnerits e. Bilaser lazerayin epilatsiayi masnagitatsvats srahnera dinelov ais volorti batsardzak arachatara kanats yev aghchiknerin aracharkum e sagm zhamanakatvatsum azatvel antsankali mazerits. Arants tsavi u tahach skatsogutyan zerk berel gheghetsik u aroghch mashk. Bilazeri masnagetnere khist u hetevogakan ashghatanki artyunkum kohatsnumen tsankatsats aitselui, voronk havastumen bilazeri aravelutyunere skalov sephakan mashki vra. Aitselek bilazer. Verchnak Հնապես ազատվեք անցանկալի մազերից, ձերկ բերելով կանացի վստահություն և գրավչություն։ Կրկին ողջույն, հարգելի հեռուստադիտողներ, այսօր 22-ն է հունիսին, օրը ուրբաթ, աշխատանքային շաբաթվա վերջին օրն է, բայց ձեզ հետ Բարև Երկիրը հանդիպում է յուրաքանչյուր օր, շաբաթվա բոլոր օրերին։ Մենք այս պահի համար ունենք մի շատ հետաքրքիր նորություն ձեզ համար, նոր գիրք է հրատարակվել, ամենահետաքրքիրն այն է, որ գրքի հեղինակը ճիշտ է ունի բանասիրական կրթություն, այնուամենայնիվ զբաղված է մեկ այլ աշխատանքով, մոդելային բիզնեսով, և սա կարծում եմ մեր իրականության մեջ առաջին դեպքն է, որ մոդելային բիզնեսով զբաղվող անձը գիրք է հրատարակում, որը պետք է ասել մեծ արձագանք է գտել նաև հանրության կողմից։ Այո, մենք ծրագրի առաջին հատվածում խորհուրդ էինք տալիս ընթերցել, ես էլ առիթը բաց չթողեցի, 1-2 էջ արդեն կարողաց ընթերցել, իսկ ընթերցել առաջարկում է մեզ, ինչպես Սյուզին ասաց, մարտով ներկանում է Էմիլ Մարկ, այսպես ասենք, իրական ազգանուն ունի, չէ Մարկը? Մարկարյան։ Մարկարյան, այսինքն ճշտեցինք, Էմիլ Մարկարյան, մարտով մոդելը մոդելային բիզնեսով է զբաղվում, ես գրքի շապիկի վերջին երեսին կարդում եմ, հայտնի մոդել Էմիլ Մարկը ծնվել է 1987 թվականին, իսկապես հայտնի մոդել է Էմիլ Մարկը, ես չեմ ճանաչում։ Բարև ձեզ, նա Բարի լույս։ Հայտնիության եւ ոչ հայտնիության մասին դեռևս չէի ուզենա խոսել, որովհետեւ գրքի վրա էր գրված, ես չհասացի։ Խմբագիրն էր որոշել, որ այդպես պետք է լինի, ես չփորձեցի առարկեմ իրեն։ Իսկ ինչ վերաբերում է մոդելինգին, հա, հայ շուկայում ինչ ճանաչում են որպես մոդել, որպես Էմիլ Մարկ, որով զբաղվում է մոդելինգով, իսկ այս անգամ ես փորձեցի ներկայանալ նաեւ մի մարդ, ով նաեւ ստեղծագործում է եւ կարող է հանրության ներկայացնել իր մտքերը։ Գիրքը երկլեզու է, հայերեն և ֆրանսերեն և ֆրանսիական իրականության մասին է պատմում, որտեղից եք ծանոթ ֆրանսիայի կյանքին։ Ինքս լինելով բանասեր լեզվաբան ու հիմնականում մեծ ուղղվածություն ունենալով ֆրանսիական մշակույթի, ֆրանսիական լեզվի մեծ սեր ունենալով, ուղղվածությունս հենց այդ ուղղությամբ գնաց, քանի որ ես ինքը շատ լավ ծանոթ եմ ֆրանսիական մշակույթին, սակայն այստեղ ինչքան էլ որ ֆրանսիական մշակույթի հետ առնչվող գիրք է ֆրանսիական իրականությունում է տեղի ունենում, խնդիրները արդեն նաև մեր հայ հասարակության համար։ Իսկ ինչու այդ դեպքում օրինակը չվերցնել մեր իրականությունից։ Միգուցե եւ մի օր կգա, որ նաեւ կփորձեմ մեր հայ իրականության կերպարները անդրադառնալ, եթե շարունակեմ ստեղծել։ Գուցե այդպես չընդունվեր։ Միգուցե եւ նաեւ արձագանքը, որովհետեւ այստեղ կոնկրետ այս պատմվածքի մեջ կան շատ գլոբալ խնդիրներ, բարոյականի եւ ոչ բարոյականի, խղճի եւ անխղճի, այն մարդկանց, ովքեր որ իրականում շատ մեծ խոչընդոտ են հանդիսանում, որպեսզի այս կամ այն մարդը գլորվի աստիճանից ցած։ Սա պատմվածք է։ Այո, սա պատմվածք է։ Պատմվածքը այսպես է սկսվում, վերջերս Փարիզից հարավ գտնվող այս շրջանում հայտնված ու արդեն մեծ ճանաչողության արժանացած օտարազգի Պորնիկ մարմնավաճառ Սելենեի մերկ եւ անշուշ մարմինը ընկած էր Սուրբ Մագդալենա տաճարի աստիճաններին։ Սա երևի վերջն է, պիտի գանք սկիզբ հասկանանք ինչ էր եղել այստեղ Պորնիկուհու հետ, հա։ Ճիշտ այդպես, պատմվածքը սկսվում է այդպես եւ ավարտվում է այդպես, եւ ընթերցողն է որոշելու, թե ոնց եղավ իր ճակատագիրը, եւ ընթերցողն է, որ այս պատմվածքից պետք է դաս քաղի, արդյոք ինքը մեղավոր է, թե ոչ։ Դու քեզ մեղավոր ճանաչում ես։ Ես արդեն իմ նախաբանում ինձ մեղավոր ճանաչել եմ ու հարցս ուղղել եմ ընթերցողին, արդյոք ինքը կարողանա ինքն իրեն մեղավոր ճանաչել այն հարցում, որ այս կամ այն մարդը կարող է կործանվել հենց այնպես, անտարբերությունից, քարկոծելուց, քարկոծվելուց, հերոսուս շուրթերով ես ինքս արծարծում եմ մի շատ կարևոր տողեր, որոնք որ իրականում շատ կարևոր են ինձ համար, ասում եմ, խղճում եմ բոլոր նրանց, ովքեր որ աչքեր ունեն, սակայն չեն ուզում տեսնեն, ականջներ ունեն, սակայն չեն ուզում լսեն, ձեռքեր ունեն, որ հարված են, լեզու, որ չարախոս են, ու իրականում խղճում եմ բոլոր նրանց, ովքեր ամեն ինչ ունեն, բայց խիղճ չունեն։
anume incher? Selene. Selene-i hokeviçakը կարողացել եք անկալել հասկանալ դերի մեջ մտնել, այսպես ասած։ Դերի մեջ մտնելու կամ չմտնելու խնդիր չեմ ունեցա, սակայն քանի որ հերոսներս 3-ն են եղել, մարմնավաճառ Սելենե, ծերու Գաստոնը, որը որ իրականում մեռնող ինտելիգենցիայի մարմնավորողն է իմ պատմվածքի մեջ, եւ քահանան, որը որ իրականում ես ասեմ, որ կերպաները մտածածին են ու որևէ կապ չունի քրիստոնեության, ինչ որ այդ միտումը ուղումը չի ունեցել, ավելի շատ հակադիր կերպաներից ու գործում է իմ պատմվածքում տեղի ունենում, ու այս պարագայում ես բարոյականի եւ անբարոյականի հակադիր բևեռներն եմ փորձել ցույց տալ, բարոյական կերպար, որը որ ընդունվում է հասարակության կողմից որպես բարոյական, սակայն ի ներսում կարող է ունենալ մեծ անբարոյականություն, եւ հակառակը, անբարոյական Սելենը, որը որ իրականում կարող է լինել շատ բարոյական իր հոգեվոր արժեքներով։ Եթե թողնենք բարոյական կողմը պատմվածքի եւ խոսենք մի քիչ գեղարվեստական կողմի մասին, ես նկատեցի, որ գիրքը գրախոսական չունի։ Գեղարվեստական արժեքի առումով ինչ են ասում գրականագետները։ Բախտ եմ ունեցել, որպեսզի ընթերցեն մի շարք գրականագետներ, նույն Երևան պետական համալսարանի դասախոսներ, գրողներ մի շարք նաև, արձագանքները ինձ համար դրական են եղել, չնայած եղել են դատություններ, ասեք անուններ։ Ընթերցել է գրականագետ քաղաքագետ Անուս Սեթրակյանը, որի որ արձագանքները ինձ համար շատ մեծ դրական արժանացան։ Ընթերցում ունեցել է, ինձ համար շատ մեծ անակնկալ էր, որ միջով գրքի շնորհանդեսը գրքովս հետաքրքրվեց Սուրբ Էջմիածնի հայրերից մի քանիսը, եւ ընթերցելուց հետո նրանք մեծ պատրաստակամություն հայտնեցին ներկա գտնվելու միջոցառմանը, եւ ներկա դրությամբ հայրերից մեկի կողմից պատրաստվում է նաեւ գրախոսականը պատմվածքիս, հայր Սուրբ Գրիգորը, ու ինքն իր պատրաստակամությունն ու աջակցությունը այս առումով ինձ ցույց է տալիս, քանի որ ինքն նույնպես հասկանում է, որ որևէ կապ պատմվածքը չունի քրիստոնեությունից ինչ-որ մեկին հետ բերելու կամ արմատավորելու, այդ խնդիրը չկա պատմվածքի մեջ, որովհետև լսել եմ նաև նման կարծիքներ, դրա համար եմ դա արձակ։ Հասկանալի, ինչն ենք մերժում եւ ինչն ենք ընդունում։ Մերժում ենք անտարբերությունը։ Ինչն ենք ընդունում։ Ընդունում ենք երևի անբարոյականությունը։ Չէ, ընդունում ենք մեկս մյուսին աջակցելու, մեկս մյուսի մասին հոգտանելու, մեկս մյուսի մասին անտարբեր չլինելու գաղափարը։ Էմիլ, լինելով տղամարդ, դուք խոսում եք կնոջ հոգեբանության մասին, պատմում եք կնոջ հոգեբանության մասին, լինելով տղամարդ եւ լինելով երիտասարդ։ Կանաց ճանաչում է Էմիլը։ Կանաց շատ սիրում է Էմիլը, դա գովելի է անշուշտ, ու տղամարդիկ կանանց հոգեբանության մասին մեծ ամենալավ գիտակները անշուշտ տղամարդիկ են, բայց եկեք համաձայնենք որոշակի տարիքից հետո։ Որոշակի տարիքից հետո, սակայն մենք ինքներս գիտենք, որ դա ժամանակին էր, որ պետք էր որոշակի տարիք ունենալ, որպեսզի հասնենք։ Հիմա ամեն ինչ ջահելները գիտեն։ Հիմա ուղղակի տեխնոլոգիայի դարաշրջան, որը որ իրականում քեզ մեծ հնարավորություն է տալիս իրազեկ լինելու, այն ամեն ինչ, ինչ որ կատարվում է դուրս, ինչ որ քեզ հետաքրքրում է կնոջ վարքի եւ այլն մասին, ու կարող ես ինֆորմացիա շատ արագ։ Իժմես երջանկության մեխանիկայում ասում է հավաքույթի ժամանակ, այս ջահելները ամեն ինչ գիտեն, ոչ սովորեցնել չի լինում։ Այո տիկին։ Էմիլ, շնորհանդեսը եղել է։ Շնորհանդեսը եղավ հունիսի 16-ին, եղավ Ամիրյանի Սեգա Ֆրեդո Լաունջ բարում, սպասում էի 100 հոգի մարդ, բայց եկան 200-ից ավել մարդիկ, եւ շոու բիզնեսից, եւ նաեւ այն մարդիկ, ովքեր որ հետաքրքրվում են իմ գործունեությամբ այստեղ, իմ ընկերները, նույնպես դասախոսներ։ Շոու բիզնեսի ներկայացուցիչները կարդում են։ Ես հույս ունեմ, որ կարդում են, որովհետև շոու բիզնես ասված չի նշանակում, որ դուք ասացիք շոու բիզնեսի ներկայացուցիչ։ Դե համանդապես այն մարդիկ, ովքեր որ ներկա են, համոզված են, որ կարդացել են, որովհետև իրենց կարծիքը արտահայտել են գրքի վերաբերյալ։ Մարդը դուք հավատացյալ եք։ Ես աստվածավախ, աստվածապաշտ, առաքելական եկեղեցում հետևորդ մարդ։ Սա ճշտնենք, որպեսզի ինչպես դուք ասացիք, տարատեսակ խոսակցությունների առիթ չլինի։ Թեմայի շարունակությունը չդառնա, չէ՞ Վարդանքո։ Ծրագրի սկզբում նշված, կունենա գիրքը շարունակություն, թե սա արդեն ամփոփ ավարտուն տեսքի բերված պատմություն է։ Ես երբ որ վերջին անգամ գործողումից վերադառնում եմ Ֆրանսիայից,
ինքնաթիրս վթարային վիճակում էր գտնվում ու մոտ երևի 2 ժամ կյանքի ու մահվան պայքար էր տանում օդաչուն, որպեսզի ինքնաթիրը կարողանար վայրես կատարել այս արժանվույն։ Այդ ժամանակ, երբ որ կյանքիս պատկերներն ու դրվագները աչքիս առջև անցնում էին, ես որոշեցի մի բան, որ եթե հասնեմ տեղ, պետք է ինչ-որ մի բան անեմ, որ հետք թողեմ իմ հետևից։ Չգիտեմ, հետքը լավ ստացվեց, թե լավ չստացվեց, համենայն դեպս վայրեջքից հետո լցվել եմ գործի, որպեսզի գիրքը ստպագրվի։ Ներկայդրությամբ ինքը վաճառքում է, բոլոր գրախանութներում էլ կան, չնայած ստորանդեսի ժամանակ նվիրել եմ բոլոր ներկա գտնվողներին, ու նախաբանում էլ գրել եմ, որ նվիրում եմ պատմվածքս բոլոր հաշմանդամներին, այստեղ չեմ ուզում, որպեսզի մտածենք, որ միայն ֆիզիկապես հաշմանդամներին, նաև նվիրում եմ այն բոլոր մարդկանց, ովքեր մտավոր ու հոգեպես են հաշմանդամ, ու կարծում եմ, որ եթե ինձից ինչ-որ մեկը կփորձի ձեռք բերել գիրքը ու կարդա, միգուցե այդ հաշմանդամությանը մի փոքր կարանա։ Շատ լուրջ բաներ ես խոսում, Էմիլ, ինչ եմ ուզում հարցնել, մտքիցս թռավ, աստված իմ։ Ֆիլմի սցենար սա կարող է դառնալ, կարող է արդյոք դառնալ, չեմ ուզում վատ բան ասել, բայց բազմասերիանոց ֆիլմի սցենար։ Բազմասերիանոց ֆիլմ չի կարող դառնալ, բայց կարող է դառնալ ֆիլմ, իրականում կարող է դառնալ ֆիլմ, եթե պատմվածքի սյուժեն ընդարձակվի, որտեղ իր մեջ իրականում փոքր ասելիք չի, ասելքը շատ մեծ է, կարա դառնալ, ու չգիտեմ։ Հիշեցի ինչ էի ուզում հարցնել, գրել ես ֆրանսուհիների մասին, ֆրանսիական իրականության մասին, Փարիզյան կյանքի 19-րդ դարը, այո, արատների, մեղքերի մասին, մարդկային, ֆրանսացիների իրենք ծանոթացել են գրվածքին։ Նախքան տպագրվելը ես ուղարկել էի Մարսելի Համալսյանի դասախոսներից մի երկուսին, որպեսզի իրանք խմբագրեին այն ինչ որ ես թարգմանել էի, նորից արձագանքը դրական է եղել ու երևի համաձայն էին, այս խնդիրը վաղուց արծարծվել է։ Այսինքն ընդունում, որ հայ ազգի ինչ-որ մեկը, ով գալիս է գումար է վաստակում Ֆրանսիայում, մի օր վերցնում է և ինչ-որ գիրք է գրում ֆրանսական մարմնավաճառների մեջ։ Եվ Մոպասանը, և Բոդլերը, և Վերլենը, բոլորն են արծարծել։ Բայց նրանք ֆրանսիացի են։ Բայց նրանք ֆրանսիացի են։ Եկեք տարանջատում չդնենք ազգերի մեջ, որովհետև խնդիրը եղել է, չէ՞։ Մոպասանի մեծ ազդեցություն կա այս պատմվածքի, որովհետև Մոպասանի իմ ամենասիրած գրողներից մեկն է։ Չգիտեմ, արծարծել եմ ինչ որ գլոբալ է ու որը որ ազգություն չի ճանաչում, խնդիր է ուղղակի։ Մարկին 1-2 հարց էլ գրքից դուրս, որքան հասկացա, մարկը տեղափոխվելու է Ֆրանսիա մշտական բնակության։ Մշտական դեռ ոչ, բայց 1 տարվա գործուղման և ուսման շարունակության առաջարկ կա, արդեն սպասում եմ վիզայիս, օգոստոսին վիզան ստանալու դեպքում ես մեկնում Ֆրանսիա, ու այդտեղ ուսում, ընդունվել եմ համալսարան այնտեղ, արդեն իմ մասնագիտությամբ շարունակում եմ իշխան մշակութային հարաբերությունների ֆակուլտետում։ Այստեղ ասպիրանտուրա եմ եկել։ Այստեղ ասպիրանտ եմ, ու կարծում եմ, որ եթե ընդհանրապես տեղափոխվեմ այնտեղ, եթե ստեղծագործական ջիղս ցանկություն ունենա, որ շարունակություն ունենա, ես այնտեղ էլ կշարունակեմ։ Իսկ մոդելային աշխատանքը կթողնեք։ Մոդելային աշխատանքը այնտեղ էլ է շարունակվելու։ Եթե ինչ չի խանգարում ընտրելու։ Մի օր պահ է գալու, որ ես ի վերջո ասել եմ հաջողություն են ամեն ինչ, որ ես արեցի, ու դրա համար է, որ ես արժեքներն եմ, որ փորձել եմ կարևորել։ Այսինքն, եթե ծերանակ, էլ հետաքրքրություն չունենք, ինչ չկա։ Կսկսեն գրել։ Չէ, գրել։ Շարունակեք գրել։ Շարունակեք գրել։ Լավ։ Ինչքան ժամանակում է գրվել սա։ Սա գրվել է 3 ամսվա ընթացքում, չնայած որ ինքը նորից եմ ասում փոքրացավել է, բայց ամեն մի բառի վրա աշխատել եմ, որպեսզի դիպուկ լինի ու պատկերավոր լինի։ Գնահատողը իհարկե կլինի ընթերցողը, լավ է, որ լավ արձագանքներ արդեն Էմիլ Մարկը ստացել է, չնայած հայկական բնավորությանը համաձայն չէ, դեմ դիմաց ճակատար ճակատ նայելիս կամ աչք աչքի նայելիս վատ բաներ չեն ասում սովորաբար, թող լավ ճիշտ գրաքննադատները իրենց խոսքն ասեն, և մենք էլ մեր հերթին իհարկե հաջողություն ենք մաղթում Էմիլ Մարկին կամ Էմիլ Մարկարյանին, չգիտեմ ոնց հարման է, հետագա ստեղծագործական հաջողություններ ենք մաղթում, թող ինչպես ասում են առաջինը լինի վերջինը չլինի, փոքրիկ է, թող հետագա ստեղծագործությունները ավելի ստվարացավալ լինեն։ Շնորհակալություն, շնորհավորում ենք նաև գրքի առիթով։ Անշուշտ։ Իսկ մենք ծրագիրը շարունակում ենք տեսահոլովակ մեր եթերում։
մեկ